Kurial der Mer Jesus Christus. Amen. Heil mir, woher ginas es? Sur pierici anko. Yegese arkai tunko. Yerici gamko. Vorbes erginas yebendi. Es hats mer hanabasor, dur mer zaysor. Yer kom mes es vardis mer. Vorbes yer mer kohunk merots vardabarats. Yer mitanir es mesi fortutyun, ayl ergyar es mesi chare. Zikoye arkayutyun yev zorutyun yev par avidyanes avidenits amen. Imastutyun hor Jesus dur ints imastutyun es paris vorher yev khoser yev gortser arachiko amenayn jan ichar korerdots imanits yev igortsots pargyasis yev ormiako arnatsots yev ints asmamenis. Ամեն գաբադան ամենասուրբ երորդության որը որքին ես սուրբ օքին գաբադան ապրիելի ծերա ավետունին Քրիստոսին ծնունդին մկրտության չարչարակվելուն հաճելության երեկորյա կապունին հարության աստվածապես ամբարնակուն և հոր աչակովը նստելուն Եր ահեր ու պարավոր, եկրոր կարուստին, գրդունի եր գահավադան, ամեն, ռամեցեր։ Սիրելի առազատներ, անցնող շաբաթ սեզի աստվածաշունչի մասին բատմությունը բատմեցի, թե որքան կարևոր է աստվածաշունչ գարտալը և ոչ թե միայն աստվածաշունչ առնել, հոշին առնել, համբուրել և դեղը դնել։ Աստվածաշունչը սիրելներ և որ գպանանք, աստվածաշունչը ինքը մեզի կխոսի։ Եվ մեր հայրները շատ օրդնյան բարդված են աստվածաշունչ, աստուծո շունչը։ Աստվածաշունչը սիրելիներ աստուծո խոսքն է, և աստուծո խոսքը զորություն ունի։ Աստված իր խոսքով է, որ ամբողջ դիեզերքը ստեղծեց։ Եվ անոնք, որոնք դարիները գետևին, շատ լավ գիտեն, ամենակամը բացատրել։ Հաճախ մարդիկ կսեմ, որ հին գտագարանը ինչու պիտի գարտան։ Հին գտագարանը հրյաներում բաղություն է։ Նոր գտագարանը քրիստոնյաներու սամար է, ինչու գարտան Միսավե դրանքը, հին գտագարանը։ Սիրելիներ, առանց հին գտագարանը գարտանու, չեն կրնար մարկարիական բոլոր հայտությունները, որ Աստված դված էր մարկարիներուն սկիզբել, և Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ բոլորը կատարվեցան, չեն կրնար հասկանալ։ Հին գտագարանը շուկն է քալիք լույսի, որ դեր Հիսուս Քրիստոսն է։ Եվ հին գտագարանը սիրելիներ ունի իր մասերը, առաջին հնգամատյանը, առաջին հին գիրքերը, օրինաց գիրքերն են, վերջական պատմական գիրքերը, վերջական սիրելիներ բանաստեղծական գիրքերը, Սամոսները, Արագածը, Ժողովողին, Երկերկոցը, և հետո կան մեծ մարգարեները, Եսայի, Երեմիա, Եզեկիելը, և ապագան 12 մարգարեներ, բզդիկ մարգարեներ կգոչվին։ Այդ բզդիկ 12 մարգարեներու մեջ սիրելիներ ամենաերկար գրողը եղած է Զաքարիա մարգարեն, և Զաքարիան սիրելիներ ապրած է Հիսուսին առաջ 520 թվականներուն, այդ ժամանակներուն է, որ իր գիրքը գրած է, իր մարգարեությունը գրած է, 520-517-ի միջև այդ 3 տարիներ ընթացքին իր գիրքը գրած է, 14 գլուխներ են, բզդիկ գլուխներ են։ Բայց հետաքրքրական այն է, որ սիրելիներ, Զաքարիա մարգարեն, և հետաքրքրական է Զաքարիա անունը, կնշանակե Աստված հիշած է։ Զաքարիա մարգարեն հույսի մարգարե կոչվի, ինչու հույսի մարգարե։ Որովհետև սիրելիներ, Զաքարիա մարգարեն գխոսի շատ հետաքրքրական երբով, Հիսուսը 580 տարի առաջ գխոսի, թե ինչպես եկող Մեսիան Երուսաղեմից մտներ հաղթական, գխոսի, թե ինչպես եկող Մեսիան իր աշակերտներու կողմը պիտի լքվի ու աշակերտները պիտի փախի, գխոսի, թե ինչպես եկող Մեսիան 30 արծաթի պիտի ծախվի, գխոսի, թե ինչպես Մեսիան պիտի խաչվի, գխոսի, թե ինչպես իր գողեն կեղատ պիտի մտցրեն։ Այդ խոսքով
սիրելներ այս բոլորի մասին խոսի Զաքարիա մարգարե։ Եվ այսօր ընդրած եմ ցեզի Զաքարիա մարգարեի 11-րդ գլխու 4-ը մինչև 17-ը համարներ մեր ընթերցանության համար, այնտեղ խոսի երկու հովիվների մասին։ Առաջին հովիվը Աստուծո տված հովիվն է, եւ ով է այդ հովիվը? Հիսուս։ Եվ պիտի տեսնենք, թե ինչպես այնտեղը, որպես վարձ, իրեն կդրվի 30 ոսկի, այսինքն իր մատմության համար 30 ոսկի։ Եվ այդ հովիվը սիրելներ գարգվի իրենց մեջ, եւ Աստված այս անգամ հրեա ժողովրդին կուտա չար հովիվը, որ ոչ կբուժե, ոչ կխնամե, ոչ ագենդա կգրվի, եւ ո՞վ է այդ չար հովիվը։ Սատանան, այդ խոսքով հրեա ղեկավարները։ Եկեք սիրելներ, Հիսուսին առաջ գրված այս մարգարեությունը, ըստ իսեզի մոտավորապես 525-517 թվականներում գրված այս մարգարեությունը Հիսուսին առաջ, այսօր կարդանք այստեղ, բայց եթե որ ձեր դուր գա երթակ, անպայման կարդացեք Զաքարիա մարգարեն։ Կարդանք միասին։ Իմ Տեր Աստվածս այսպես կսե։ Արածե մորտվելու վերաբանված ոչխարները, զանոնք, որ ձախու արգողները կմորտեն ու հանցավոր չեն սեպին։ Զանոնք ձախողները կսեն, օրդնյալը լա դերը, որ հարստացա, իսկ անոնց հովիվները անոնց վրա կուտ չունին։ Արտարեմ ալբինի չխնայեմ երկրի բնակիչներուն գպատկամե դերը։ Հապա ահա մարդիկը պիտի մատնեմ իրարու ձերկը և իրենց թագավորին ձերկը, երկիրը պիտի չախչախեն և անոնց ձերկեն պիտի չազատեն։ Ուստի մորդվելու վերաբահված ոչխարները, այսինքն հոդի դժբախտները առածեցի։ Ինձի երկու կավասան արի, մեկը գոչեցի գեղեցկություն, լույսը գոչեցի գաբեր ու ոչխարները առածեցի։ Մեկ ամսվա մեջ երեք հովիվ փոխեցի, որովհետև իմ անձս անոնց մեջ վհատեցավ, անոնց անձն ալ ինձ մեջ զսվեցավ։ Ես ասի, ձեզ պիտի չհովվեմ, մեր տողը թող մեռնի, անհետացողը թող անհետանա, իսկ մնացածները թող իրարու միս ունեն։ Գեղեցկություն գոչած գավազանս արի և զայն գոտրեցի, որպեսի բոլոր ժողովուրդներուն հետ գնքած ուխտս խզեմ։ Այն նույն օրը անխզվեցավ, և ինձի է սպասող հոդին դժբախտները հաստատ կիցանդի ասիկա դիրոջ գործն է։ Հետո անոցսի, եթե ձեր աչքերուն հաջելի կտվի, վճարեցեք իմ վարձքս, թե ոչ հրաժարեցեք։ Ուստի իմ վարձքիս համար 30 գդոր արձակ կշրեցին։ Դերը ինձի սավ, զայն պրուտին է դե, ասիկա գոյագապ կիմ մնե, որով անոնք զիս կնահատեցին։ 30 արձատի գդորները արի ու զանոնք դիրոջը դունը բրուդին նետեցի։ Հետո գաբեր գոչած լույս կավազանը սկոտրեցի, որպես Հուդայի և Իսրայելի միջև եղող իղպայլությունը խզեմ։ Դերը ինձի սավ, թարցյալ արգեզի հիմար հովիվի մարարգաները, արտարև ահա ես երկրի վրա նոր հովիվը պիտի անեմ, որ գործվելու վրա եղողներուն հոտ պիտի չտանի, ծրվածը պիտի չպտրե, վիրավորվածը պիտի չբուժե, առողջը պիտի չգերագրե, հավաքերերուն միսը պիտի ուտե և անոնց գժղակները պիտի գոտրե։ Վայ ունայնության հովիվին, որ հոտը գլկե, սուրը անոր պազուկն ու աչքը պիտի զարդե, անոր պազուկը հոլորովին պիտի չորնա, և աչքը հոլորովին պիտի մտակնի։ Շատ խորում ես սիրելներ ասոր բացատրությունը, պարզապես ինչպես առակ ձևով ձեզի բացատրեցի, Տեր Աստված ես Զաքարիա մարգարեն օգտագործե ցույց տալու համար, որ Տերը սիրելիներ իր հոդը, այսին հրեա ժողովուրդը հանցնեց ղեկավարներուն, հրեա ժողովուրդի իշխաներուն, պարիսեցներուն, օրենքի ուսուցիչներուն, ավագ քահանաներուն և այլն։ Եվ սակայն դժբախտաբանով հոգ չդարին բացարձակելու, ոչ միայն հոգ չդարին, այլ նույնիսկ հովվապետին Հիսուս Քրիստոսի համար 30 արձակ մահվան կին որոշեցին։ Եվ այդ մահվան կինը վերջը հրութին դեկվեցավ, այսին հրութի արդ կմվեցավ և այդիկա քերեսմանոցի վերացվեցավ։ Գտեսնեք սիրելներ, որ որքան Աստված հին գտագարաններն սկսած խոսած էր Հիսուսի մասին, Մեսիայի մասին, բայց հրեաները մնացին գույր և մինչև այսօր գույր են։ Եթե հրեաները իրենց Սուրբ Գիրքը, այսին հին գտագարանը լավ գարտան, իրենք ուղղակի պիտի տեսնեն, ուղղակի, որ Հիսուսի մասին ասված են այդ բոլորը և Հիսուսի կյանքին մեջ դար առ դար
կբարգանան Հիսուսին գաթեն մինչև այսօր ոչ ընդ իրենք ղեկավարները գտեսնեն որ Հիսուսի կյանքի մեջ ոչ մեկ բան բացակայեցավ ամեն ինչ կատարվեցավ ամեն ինչ որ Աստված ասաց էր եւ դա կանին գույնը աճման աղոտ սիրելիներ այսօր ոչ ընդ մի սերդենք ուտայի մատնության մասին Եկեք մենք աղոթենք, որ փորձության մեջ չինանք, որտեղ փորձությունը ամենուս կրնահատիմին, որտեղ փորձիչը մեզ մեջ յուրաքանչյուրին հետևի ընկածել։ Աղոթենք, աջինք սիրելներ, հավատքով, որպեսզի Տերը իր սիրով մեզ բարի։ Եկեք
արկայություն կա, այսինքն դու արկայությունը դու կա։ Որու երթանք եւ որ հոգնած եք։ Մի անդիրոջ, այո, որու երթանք եւ որ դրնած եք։ Որու երթանք եւ որ մեր սիրտը գոտրած է։ Որու երթանք եւ որ խնդրանք ունի։ Գկարտայի սիրելներ, իրական բացումը ապրիգեի ուրեմն խորերը շատ հանգրահայտ, շատ հրճակավոր բժիշկը շիշանանով կացած են բժշկություն կատարելու այդ ապրիգյան խորերուն մեջ, ուրեմն օտանավ գարդե ճապակել է որպես երդա մեծ համակումարի մասնակցելու, ճանապարհի օտարավորդը գսե որ ստիպված են գսե ամենեն մոտիկ օտակային երդալ, որովհետև օդը շատ վատ է վիճակը։ Եվ ստիպված օտարավորդը գիչնե ամենեն մոտիկ օտակայանը։ Այս բժիշկը մասերով գերտա ասելու համար, որ ես մեծ բժիշկ եմ, եւ պետք ունի որ ճապայել եմ։ Պաշտոնյակը ասել որ շատ կներես, հաջորդ օտանավը 16 ժամ հետո է եկել։ Գսե 16 ժամ ես չեմ կարող սպասել։ Իմ ամեն մեկ վարդյանը սկսել մարդուց մարմինները, հոգիները ազատ եմ գսել, կյանք ազատ եմ ես։ Գսե որ սիրելի բժիշկ, ոչինչ կրտան կներ։ Բայց դու կացած դերդ 3 ժամ հեռու է, եթե կպապակիս, կամ 15 ժամ մի դիսպասես հաջորդ օտարավին, եւ կամ անձնական ինքնաշարժ մի դարձես, եւ դու ներդաս։ Բժիշկը ստիպած կերտա ինքնաշարժ մը գվարցե եւ ճամփակել է։ Երկու ժամ քալած է արդեն զորավոր, օտորի, մշուշ, դիմացը չլեսնե։ Հոգնած արդեն այս ամբողջ նեղությունները, դիմացը բզիկ դնակ մը գերնե։ Բզիկ դումը։ Մարդը ոն կգանքնի որ բժիշկը որպես ներս մտնե, թուրը գզարնե, ներսին ծերուկի մը գսե հրամեցեք մտեն քուրը բացե։ Ներս կմտնե, գսե որ մայրի գսե։ Գրնամ ծեր դունի հրախոսը գործած են գսե։ Ուզեմ գսե հրացայն են։ Ծերուկի մը գխտա գսե որ ով դղա գսե։ Ճշմարտա բար, չես գիտեմ գսե, այս մենք ապրինք այնպիսի վայրի մեջ, ոչ էլեկտրակայություն կա, ոչ տելեֆոն կա, ոչ հրացայն կա, ոչ մեկ բան չկա։ Եվ ծերուկի մը գսե որ թե կա անդեղը, ճաշկա, եթե գուզես ռամե ինքսիկդ հյուրասիրե։ Բժիշկը շնորհակալություն գայտե, օդը ծուրտ, քաղաք մտե գարնե, գտեսնի որ այս ծերուկինը անգողինը մը քով գեցած, անգողինը կշարժե։ Անգողինը կշարժե եւ աղոտ կբարձրացնի Աստծո։ Բժիշկը գսե որ օդ ծերուկին, քո այս աղոտքը վստահ բար Աստված գլսե։ Քանի որ այսքան հավատքով գավոտես, ծերուկինը գսե որ Աստված իմ ամեն աղոտներս լսած է գսե։ Բայց մի ամեն աղոտ կստեր չէ լսած։ Գսե ի՞նչ է քո աղոտքը։ Գսե գտեսնես այս մզնիկը գսե, ասկա դորդի գսե գսե։ Իր մաման եւ բաբան, իմ զավակս եւ ամուսինը ակսիդանով մերան։ Եվ այս դորդի գսե մկաներու հիվանդությունում։ Ինձ ես ասեմ որ գսե հերու դեղը շիշան անունով բժիշկ մգա, որ մասնակեն է, բայց ես դրան չունիմ, որպեսի տորդիկը սարնեմ եւ տանեմ։ Բժիշկը լալու կսկսի եւ կսե որ մայրի կսե։ Հիմա ես կասկնամ ինչու համար Աստված երկինքը երկիրը դակն ու վրա արա ոտորի դերում մեծ կեց, որ ես այսօր հոսկամ, ես եմ դատեր շիշանը կսե։ Եվ ասիա դոկտորը ինքն է որ գրացել իր բախության մեջ։ Սիրելի առազատներ, Աստված եթե մարդու պիտի հասնի, երկինք երկիրը դա կուրա գլե, որպեսի մեր աղոտներում պատասխանը։ Հավատանք ես։ Հստակին ես։ Եկեք այս հավատքով եկեք, որու երտամ այս սկանչելի ոգևոր երկը։
Սիրելիներ, Աստուծո ամենեն բարձունակ խոսքերը մարդ կփոխեն, բայց աշխարհի գիտությունները, փիլիսոփայությունները մարդու խելքը դարձնեն. Համաձայն եք, ադրամար այս աշխարհի իմաստուն գարձածներ, իրենք իրենք գարձածները, աստվածաշունչին համչեն արդեն, որ դե շատ բարձ կրված է, բայց բարձ կրված է, բայց խորունգ ապրում է. Իսկ անոնք, որոնք սիրելներ, բարձ հոգի են, անոնք, որոնք իրենց սիրտը Հիսուսին դիմաց պարզած են, Աստուծո բարձ խոսքը մարդու հոգի կփոխի։ Բարի եկացեք, սիրելի առազատներ, Քրիստոսի սուրբ սիրով ողջունեմ ձեզ, որովհետև տիրոջ հետ ապրիլը օրդնություն է, տիրոջ խոսքը լսելը զորություն է, տիրոջ հետ գալելը սրբություն է, տիրոջ հետ ընդանալը ավդինական յակը ժառանգել է։ Բարի եկացեք բոլորդ, բոլորանոնք, որոնք միշտ ներկայ են, բոլորանոնք, որոնք այսօր առաջին անգամն է, որ մեզ հետ են, թող Աստուծո խոսքը իրենց սրտերուն ադրնա, և նաև բոլորին սիրելիներ, բարի օրդություններ, անոնք, որոնք ինտերնետի ճամփով մտիկնեն, ուրախ եմ, որ դարձյալ սիրելիներ, հարազատ մեհրացանեց, և շնորհակալություն այդպես, որ միշտ ինտերնետով դիտածատերը ուրախությամբ ինքնալ ողջուն այդ ողջունը կստանա, թող Աստված իր ողջունը բոլորիս ուղարկե, բոլորիս ընտանիքներում մեջ։ Մենք կսերդենք Ղուկասու ավետարանը, անցնող շաբաթ սերդեցինք և ավարտեցինք 21-րդ գլխու վերջին բաժինը, տեսանք, թե ինչպես Հիսուս Քրիստոս խոսեցավ թե Երուսաղեմի քաղաքին և դաճարին ավերման ու գործառման մասին, և այդտեղ տեղի ունեցավ Քրիստոսը հետ որ թվականին, 70 թվականին, և ասին ձեզի, որ ռոմեացիները քարուքան կրին, միակ բադը, որ այսօր գա Երուսաղեմի մեջ, անիկա է Երուսաղեմի դաճարեն, իսկ Երուսաղեմ դաճարին վայրին վրա այսօր գա որ մզգիտը, իսլամներու ամենեն մեծ մզգիտը, այո։ Իսկ սիրելիներ, այսօր մենք պիտի սկսենք սերդել 22-րդ գլուխը, Հիսուսի կյանքի վերջին 3 օրերն են, երկրավոր կյանքի։ Այսօր պիտի սկսենք ավագ չորեքշաբթին, չորեքշաբթի օրն է արդեն։ Պիտի տեսնենք, որ Ղուկաս ավետարանից սիրելիներ իր այս վերջին 3 գլուխները 22, 23, 24 ամբողջությամբ դեր Հիսուս Քրիստոսի վերջին ժամերուն և նաև հառության մասին խոսի։ Ասեմ, 22 և 23 գլուխներու մեջ մենք պիտի կարդամ տեսնենք, թե ինչպես Հուդան կհամացայնի երթալ և իր դերը մատնել 30 արծաթին, պիտի տեսնենք, թե ինչպես Հիսուս կղրգե իր երկու աշակերտները, որպեսզի զատկական ընթրիքը պատրաստեն, պիտի տեսնենք վերջին ընթրիքը, պիտի տեսնենք հետո սիրելիներ դեր Հիսուս Քրիստոսի արցունքը Գեցեմանի պարտեզին մեջ և հորը կամքին իր հնազանդիլը, պիտի տեսնենք Հիսուսի ձերբակալությունը, աջոր գլխու մեջ դարձյալ, պիտի տեսնենք դարձյալ Պետրոսի ուրացումը, պիտի տեսնենք Հիսուսի Սինեդրիոնի, այսինքն հրեական Ադյանի, Հերոդեսի և Պիլատոսի դիմաց գամքիլի ետատապարտվիլը, պիտի տեսնենք Հիսուսի չարչարանքը, պիտի տեսնենք Հիսուսի խաչելությունը և պիտի տեսնենք Հիսուսի տաղումը։ Այս ամբողջ, այս երկու գլուխներում, 22 և 23 գլուխներում սիրելիներ, այս ամբողջ պատմությունը կկոչվի խաչի պատմություն, կամ չարչարանաց պատմություն, որովհետև ամբողջ Հիսուսի կյանքի չարչարաններն է, որ կներկայացնի։ Իսկ վերջին գլուխը 24-րդ գլխու մեջ Ղուկաս ավետարանի ինչ պիտի ներկայացնե, դեր Հիսուս Քրիստոսի հաղթական հարությունը, պիտի ներկայացնե Էմմաուսի ճամփորդներուն է Հիսուսի գալելը և անոնց բացատրելը սուրբ գիրքը, պիտի խոսի 11 աշակերտներուն Հիսուսի երևանը և վերջապես սիրելիներ Հիսուսի երգին ամբարնալը։ Բայց այսօր մենք Աստուծո կամքով և Սուրբ Հոգու առաջնորդությամբ պիտի սերտենք միայն 22-րդ գլխու առաջին 6 համարները, միայն։ Եվ այս 6 համարներու մեջ պիտի տեսնենք, թե ինչպես Հուդան Հիսուսի 12 աշակերտները մեկը կհամացայնի կանաներուն հետ Հիսուսը մատնել, Հիսուսը մատնել 30 արծաթով։ Եվ պիտի տեսնենք, թե ինչպես սիրելիներ կանաները, հրյա կանաները, որոնք ամեն ինչ կնեին Հիսուսը ձերբակալելու համար, Հիսուսը մեջները վերցնելու համար, որոնք իրենց մեջ սարսափելի նախանձ մտածել,
Եսու գյուրեւ Ալեքսանդրացի հայրապետը գսէ, որ երբ որ մեկու մեջ նախանց կմտնէ, նախանցը մարդասպանության առաջնորդ է։ Ամենք սա գինեն, չէ՞, մարդիկ է, որ այնքան նախանցով գրեցվի, որ այդ նախանցը իրենց առաջնորդ է, որ մեկումը վնաս ասնէ, եթե իրենց ձեռքին կամ նույնիսկ սպանդանանը։ Եվ այս կրոնավորներուն նախանցը սիրելներ բիպացատրեմ արդեն ձերբողության տացքին, այնքան ծայրայեղության դասնի, որ ուզեն Հիսուսը մեջները վերցնել և ձած կապար, առանց սայնանելու, որպեսի ժողովուրդը չիմանա։ Շատ բաներ պիտի պատահեն սիրելներ Հիսուսի կյանքի այս վերջին քանի օրերի ընթացքին, շատ բաներ։ Եվ այս հաջորդող սերդողությունների ընթացքին այդ շատ բաներն է, որ պիտի սերդեն։ Դե պիտի ծավին, դե պիտի պարգանան, դե պիտի նխրին, դե պիտի ուզվին։ Բայց այդ բոլորը սիրելներ ավարտը չեն, այդ բոլորեն վերջ Հիսուսի հարությունը կա, ուրախությունը կա, հույսը կա, ավարտը կա, լույսը կա։ Եվ այդ է, որ մեր հոգիներու մեջ դարձյալ պիտի զորանալ։ Սիրելիներ, այս սերդողությունները, այս վերջին սերդողությունները կատարածաները, ձեզ մեն պիտի խնդրեմ մեկ բան, որքան սերդենք, այնքան ըզմայլինք, այնքան հիանանք մեր տիրոջով, որ իր կյանքը մեզի համար տվավ, որ իր կյանքը Հիսուս ինձի պես մեղավոր, քեզի պես մեղավոր մարդու համար տվավ։ Ինչ ենք մենք սիրելիներ, մեղքը մեր մեջ քարշահոտությունն է բերել, երբ որ մենք մեղքի մեջ գնանք, կսկսենք հոգևորապես հոդին։ Գիտեք, երբ որ մենք միշտ կսենք կյանքի մեջը, մենք մենք պիտի ապրիս, որ ճանչնասինք, չէ՞, և երբ որ կապրիս մեկում է, և կսկսի արդեն սխալներ տեսնել, ինչ կսես, արդեն հոդը ելավ։ Այդպես այդ սիրելիներ, երբ որ մեր մեղքը, մեր մեջը շատնա, արդեն մեր հոդը գետե, և արդեն մեր հոդը ելած է, մենք հոդած վերջացած էինք, Աստված իր զավակը գրկեց։ Այդուր համար պետք է հիանանք, հիանանք և խորանանք տիրոջ խաչինքի մաց, որ իր արգրով մեզ մաքրեց։ Եվ նայցեք, Գողոսացներուն համարի մեջ, Գողոսարակյալը երկրորդ գլխու 14-րդ համարի մեջ հետևյալը գսել։ Այո, Աստված ներեց մեր բոլոր հանցանքները և իր իշխանությամբ ճնչեց մեր օրինազանցության համար մեզի դեմ արձակված դատապարտության վճիրը Զայն խաչապայտին կամելով։ Մեր մեղքը սիրելներ, գիտեք, որ Հիսուսի վրա ինչ գրվեցավ։ Հիսուսն ազովրեցի հրեաներու տակավոր, բայց գիտեք ինչ ադիկա գրվեցավ, որով դեմ անցյալին հրոմիական սիրելիներ խաչելության սովորություն է դեպյալներ, որ ոյ են մենը, որ բիրի խաչեին, անոր հանցանքը իր խաչի վրա կգրեին, կգամեին։ Կանի որ Հիսուս հանցանք չուներ, այլ հրյաները, ղեկավարները սածեին ռոմյացի կառավարիչի, որ ինքզինք հրյաներու թագավոր գրճակե, ադոր համար գրեցին։ Հիսուս նասովրեցի հրյաներու թագավոր, այլամես Հիսուս ոյ մեկ հանցանք չուներ։ Եվ նայցեք Գողոս Առաքյալը ինձ կսե այստեղ, դեր Աստված մեր բոլորին տադավջիրը, մեղքի տադավջիրը, ինչ որ վջրված էր մեզ համար, և մեղքին վջիրը ինչ է, մա, մեր տադավջիրը Աստված կամեց խաչին վրա, այդ խոսքով Աստված մեզ ազատեց, մեր մեղքի բարկը վճարեց Աստված, այլևս մենք չունինք բարկ վճարելիք մեր մեղքին համար, բարկ Աստծո։ Եթե սատանան ձեր խղճին եք կխաղացնիրելներ, եթե սատանան ձեզ կփորձեր սրու համար, որ օ՜, մեղք ունիս, մեղքը չներված միմը ականջտարին է, Աստված իր որդին արյունով մեր մեղքերը ներած է, չկա ոևը մեկ ավելի մեծ մեղք, որ դեր Աստված ավելի մեծ է, և իր արդարությամբը մեզ ներած է իր զավին արյունով։ Շատ լավ, այսօր եկեք սերդենք ուրեմն Թավ Հիսուսի դեմ կուտայի այս նենքամտությունը, եթե տեսնենք, թե ասոնց եդին ով կգտնվեր։ Շատ լավ, առաջին համար 23-րդ գլխում, մոտեցած էր պաղարճագերած դոնը, որ զատին կգոչվի։ Ասեմ, որ հրյաներում մոտ, ինչպես քրիստոնյաներում մոտ մեծ դոներ կան, քանի տաղավար դոներ ունենք մենք, 5 տաղավար դոներ ունենք, որոնք են ձ
Zenunga Zadiga Vardemara Asvatazina եւ խաչը շատ ավ հրյալի մասին են շատ դոներ ունեին բայց գլխավոր 3 մեծ դոներ ունեին առաջին դոնը գոչվեր Զադիկ կամ աղարչագերածնո երկրորդը գոչվեր Բենդեգոստե կամ Հունցկի դոն եւ երրորդը գոչվեր Դաղավարը արած դոն դաղավարներու վրաներու տակապեին այս 3 մասին են 5 պատմական ուրեմն Բապուտենեն եկած են, ապրված հրեական ցանկեն եկած են, եւ Աստված պատվիրած էր հրեա ժողովրդին, որ սերունդի սերունդ բահեին զայն։ Ես մի խոսեմ Զադգվա դոնի մասին, որովհետեւ նույնը այստեղ Զադգի մասին, պաղարչագերած եւ Զադգի մասին է, նրանց է կսե մոտեցած էր պաղարչագերած դոնը, որ Զադիկը կոչվի։ Եկեք այս Զադգի մասին խոսեմ ցեզի, պաղարչագերած դոնի մասին խոսեմ, որպեսի լավ հասկնանք, որովհետև եթե լավ չհասկնանք, չեն կարդալ իմանալ, որ ինչ են նպատակին, ինչու համար օրինակ Հիսուս Քրիստոս Զադգվա ժամանակ խաչվեցավ։ Շատ կարևոր է ասիկա։ Եթե չիմանանք հրեական դոնին իմաստը, պիտի չհասկնանք, որ ինչու համար Հիսուս այդ օրը խաչվեցավ։ Շատ լավ, սկսեմ բացատրել։ Նախ բացատրեմ, ինչ կնշանակե Զադիկ։ Ասեմ, որ Զադիկը Հայերեն բարմն է, որ կնշանակե զատված։ Զատված։ Բայց հրեական բունբարը Զադիկի անշուշտ, հրեական բունբարը Պեսախ, Պեսախ է։ Եվ Պեսախ կնշանակե անցք, անցնին։ Ունարեն ալ սիրելիներ, ադոր ունարենը բասխապարն է։ Ինչպես որ մենք կգործածենք նաև բասեք բարը, չէ՞։ Ինչ է Պեսախը։ Պեսախը նոր ուրգի է գած։ Ուրեմն հրեան ժողովուրդը ավելի քան 400 տարի գտնվեր եգիպտական իշխանության տակ։ Եգիպտացիները շատ խստությամբ քերի արած էին հրեա ժողովուրդը, եւ որ 400 տարի առաջ Հովսեփը իջած էր Եգիպտոս, այնտեղ մնացած էր, վերջը փարավոնները այլևս Հովսեփը չէին ճանչնար, հրեաները օգտագործեցին որպես ըստուկ, Ուրեմն 400 տարի այդ դեղության դժվարության մեջ էին։ Աստված հրեա ժողովրդին ըրգեց որ մարգարեն Մոսես մարգարեն։ Մոսես մարգարեն գնաց Եգիպտոս երկրա դարձավ, փախած էր Եգիպտոսը բախտուրը գիտեք, իր ուրեմն եղբայրը արավ Ահարոնը եւ գնաց Պարավորին կողմ, ասավ որ արձակե իմ ժողովուրդս, որպես երկան անավադի մեջ դերը բաշտե։ Բայց Ֆարավոնը երբեք չարցակեց, ով կուզեր սիրելիներ դուրս դնել։ Հրեա ժողովուրդը որ ըստրկություն ունեի, ամեն իրենք ունեին, իրենք աշխատեին։ Աստված քանի փորձանք բերավ Եգիպտոսի վրա։ Քանի 10 փորձանք։ 10 պատուած, վերջին պատուածը, վերջին փորձանքը ի՞նչ է։ Անդրանիկներու մահը։ Անդրանիկ որ գսեմ, թե Մարդոց երբեք են տանել։ Ինչ պատահեցավ։ Աստված լսավ Մովսեսին։ Հրեա ժողովուրդին ասե, ամեն մեկ ընտանիք թող իրեն համար քառնուկ առնեն։ Մեկ տարեկան չամբողջացած։ Այդ քառնուկը պետք է լա առու, այդ քառնուկը պետք է լա ամբից, այսինքն ոչ մեկ բից վրա պետք է լա, եւ ոչ ալ գա, գույր, ոչ մեկ, այլ գադարյալ պետք է լա։ Եվ ամեն մեկ հրեա այդ գիշեր պետք է քառնուկը մորտե, պետք է անոր արյունը դան տրանտիկներուն անգյունները կսե, եւ պետք է այդ քառնուկը խորովե առանց ոսկորներեն ոյեմի մեկը կդրելու։ Պետք է ամբողջ քառնուկը ուդե ընտանիքը, եթե մեկ ընտանիքի համար քառնուկը շատ է, պետք է քանի մը ընտանիքներ կան, որպեսի քառնուկեն ոչ մեկ բան չավելնա, եւ կսե, արյունը որ կսեք, այդ գիշեր հրեշտակը պիտի գրգեմ, մահվան հրեշտակը, Բիդիկա եւ Բիդիացի յուրականչուրի դունի վրայը։ Այն դունի վրա, որ արյունի նշան կա, Բիդիկի տավը ռադիկա հրեական դուն է եւ ադոր զավակը պիտի չսպանվի։ Իսկ այն դունի վրա, որ նշան չկա, պիտի անոր անդրանիկ զավակը սպանվի։ Եվ այս անցնիլը ուրեմն, հրեշտակին անցնիլը, Պեսախ բառն է։ Ասկե որ գուկա Պեսախ բառը, այսինքն անցնիլ։ Եվ նաեւ սիրելիներ, Passover party, այո, Passover, Passover, անցնի վրայը։ Եվ նաև սիրելիներ,
Եգիպտոսեն հրյաներու ազատագրվելը զատվելը հրյաներեն այդ ուրեմն այս դոնին մեջ գնա ադորամարը որ մենք հայերս կոչենք զատի Եթե տոնվեցավ առաջին զատիկը Աստված ուրեմն հինգդակարանի մեջ սիրելիներ Ելից գրքի 12-րդ գլխու մեջ Աստված ասավ որ Նիսան ամիսը ցեզի ամիսներու առաջին ամիսը դա Եվ Աստված ասավ, որ Նիսան 10-ին ամեն մեկը քարտուք մի դարձնի հատկե վերջը, եւ 14-ին մի դիմորտվի, ուրեմն առաջին զատիկը դեղի ունեցավ Նիսան 14-ին։ Նիսան 14-ը մեր այսօրվա օրացույցով մարտի վերջը եւ ապրիլի առաջին օրերը գինա։ Եղավ։ Ադրաբար միշտ գիտած եղեք, որ մարտի վերջ եւ որքան ապրիլի սկիզբը հրյաները կդոնեն իրենց զատիկը, միշտ իրենց Պեսախը։ Եվ ապկե վերջ աստված սիրելիներ ասավ, որ պետք է անպայմանորեն այդ ամիսը գատարեն ամեն անգամ, դոն գատարեն։ Եվ ամեն անգամ է, որ քարնուկ առնեին, գմորտեին և գուտեին։ Իսկ ինչ է պաղարճագերած դոնը։ Նախ ասեմ ինչ կնշանակե պաղարճ։ Պաղարճ կնշանակե առանց տտխմորի հաց։ Անխմոր հաց։ Եղավ։ Անտտխմոր, տտխմոր չկա մեջը։ Ուրեմն թաղարճագերած դոն գրշակե առանց տտխմորի հաց ուտելու դոն։ Որտեղ Աստված ասած էր 5 դակարանին դարձյալ այս զատգվա շրջանին, Մոսեսի ասած էր, որ այդ գիշեր, քանի որ Աստված իրենք պիտի ազատագրեր, պետք է հրյաները ոտքի վրա ուտեին իրենց կարգուկը, կոդիները մեջքին կապած, Համազանը ցերկերին այս բոլորը ինչ կխորտանշե սիրելներ որ շուտապույտ պիտի ազատվեին եւ որովհետեւ հացը մինչեւ խմորվելը մի չի սպասվեր իրենք պետք է ուտեին չորցած հացի նման քեղկային նման գրտնեպուկի նման սիրելներ պետք է ուտեին ադրաման աստված ասավ որ այդ դոնեն վերջը այդ ազատագրում են երկը դոն հաստատեց աստված այսան ասեմ սիրելներ Եհովայի վկաները որ դոն եւ այնպեսեմ աստված դոն չհաստատեց աստված ինքն է որ դոներ հաստատեց եւ բարդակին ասավ ամեն տարի մի նշեք այդ դոները ուրեմն ասեմ դոն հաստատեց աստված որ զատիկի հաջորդ օրվան է սկսյալ 7 օր իրենց դուներու մեջ հրյական դուներու մեջ թթխմոր չմնա եւ մինչեւ այսօր սիրելիներ մինչև այսօր հրյաները իրենց զատկված դոնեն երկու օր առաջ լույս կբարեն անցյալի մոմ կբարեին եւ դունին ամեն անգինը կգնային որպես եթե ոյ մեկ փոշի դա նույնիսկ թթխմորի դուրս պետք է տապվի ինչու թթխմոր ոյդը թթխմորը խորտանշե ինչ մեղքը ապականությունը այլ խոսքով իրենց դուներու մեջ բացարձակ երբով մեղ պետք չէ մնա ադրաբար դուրս կտապի շատ լավ հիմա բացատրեցի ցեզի հրյաներու այս դոնի իմաստերը հարցումը Սեդենյանի Հիսուս երբ դոնեց զատիկը Հիսուս երբ կերավ ընտրիկը վերջին ընտրիկը մենք գիտենք որ վերջին ընտրիկը կատարեց Հիսուս երբ 5 շաբթի օր ճիշտ է եւ շատ ճիշտ է 5 շաբթի օրը կատարեց բայց եկեք ցեզի բացատրեմ որ երբ դեղի ունեցավ Հիսուս գիտենք որ երբ որ մանուկ էր հրյական այս ասեմ հրյաներու բարդաթիր այն որ 12 տարեկան գնար 12 տարեկանի մեջ բոլոր հրյաները մինչև այն ադեմ որ Երուսաղեմին 15 մղոն հերապահության վրա կգտնվի 15 մայր պետք է ամեն տարի այս մեծ դոներուն անպայման դղա մարդիկը իջնեին ուր Երուսաղեմ ուխտի Հիսուս ակիրեն որ 12 տարեկանի ուն կացած էր նաճար կացած էր ուխտի կացած էր զատվադոնի արիտով Եվ դեռ ամեն անգամ դոնեց։ Բայց Հիսուսի վերջին ընտրիկը երբ դեռ ունեցավ։ Երբ որ կգարտանք սիրելիներ Մատթեոսի, Մարկոսի եւ Ուգասի ավետարանները, եւ կգարտանք Հովանեսի ավետարան առանցին, կտեսնենք հետեւյալը, որ գսեն, որ Հիսուս վերջին ընտրիկը կատարեց 5 շաբթի օրը։ Բայց երբ որ օրինակ Հովանո ավետարանը կգարտանք, Հիսուս զոհվեցավ ուրբաթ օրը։ Այսինքն այն օրը, որ քառնուկը մորտ էին, հիմա որ մեկն է ճիշտը, արդյոք սխալ բամը կա, ոչ, սխալ բամը չկա, բայց այս է դեպյալ ասել, որ Հիսուս եւ իր աշակերտներ եւ նաեւ ինչպես կարիվիացներ, ուրիշ օրացույց մը գործած էին, իսկ հրյա կրոնավորները ուրիշ օրացույց մը գործած էին,
Հիսուս երբ որ վերջին ընդրիգը կատարեց ավակ հինգշաբթի օրը, այդտեղը ոչխար չկա, շատ հետաքրքրական է, որովհետև հաջորդ օր արդուկը մորթվեց, ուրբաթ արդուկը մորթվեին ոչխարները, հաջորդ օրը արդու Հիսուս ինչ եղավ, խաչվեցավ, այդ խոսքով, եւ այն ժամանակ որ քարդուկները պիտի մորթվեին, Հիսուս այդ վարդյանին էր որ մորթվեցավ, խաչվեցավ. Որովհետև Հովանես Հովանես մգրտիչ Հիսուսին համար երբ որ տեսած էր Հիսուսը ինչ ասած էր ահավասի Աստուծո քարդուկը ուրեմն սիրելներ հրյաներուն դոնը խափանվեցավ այլևս Հիսուս վերջին ընթրիքը երբ որ կատարեց մենք չենք տեսնել որ ընթրիքի ժամանակ ոչխար կա մատության մեջ եւ ոչ էլ գրեցնենք մանուկ կա ինչու՞ գսեմ մանուկ որովհետև հրյաներուն մեջը այս սովորություն է որ զատկման օրը այդ պասեկի օրը մանուկը պետք է մեծ օրը կամ մեծ դունին մեծին արցնել ինչու՞ զատիկ կդորի մինչդեռ տեսանք որ Հիսուս սիրելին է նոր խորուրդ մը գա արսլադե եւ գսեմ որ ասիգա արեք գերեք իմ մարմինս է ասիգա արեք խմեցեք իմ արյունս է որ ցեզի է նոր ուխտ մը գրեմ այս մասին կարշը մի շաբաթ է որ բիխոսին ուրեմն սիրելին է Հիսուս այստեղ հստակ կերպով ինչ կնե որ ինքը նոր խորուրդ կա արսլադե եւ նայեցեք ուզեմ հիմա հոգեվոր իմաստով դիտել քրիստոնեական մեր հասկացողությամբ Երուսաղեմ դաճարը գոյություն չունի, որովհետև մեզի համար դաճարը ով է, Հիսուս Քրիստոս է։ Երուսաղեմի մեջ այլևս քարդուկներ չեն մորթվի, որովհետև այլևս հավիտենական քարդուկը մորթվեցավ, ով է Հիսուս Քրիստոսը։ Թե Պետրոս Արաքյալ, թե Պողոս Արաքյալ գսեմ, որ Հիսուս մեր ինչն է, մեր զատիկն է։ Եվ ինչ կնշանակե զատիկ։ Ասիկի չարաճ, զատվիր, զատել։ Հիսուս մեզ զատեց, ինչ են զատեց։ Մեղքեր։ Եվ բաղարճակերած տոնը, այսինքն անխմոր առանց թթխմորի տոնը, ինչի իմաստը ունենա ուրեմն, որ Հիսուս մեր հոգիներուն, մեր սրտին, մեր մարմիներուն մեջ է, ինչի դուրս բերավ։ Մեղքը։ Ապառավանը որ մենք այն մեծ բակ կնենք, մեծ բակ կնենք, որպեսզի մեղքերը ծերբազանին։ Այլ ամես ոչ թե հացը ուդերուն չուդերու մեջն է, այլ մեղքեն ծերբազանելու մեջն է։ Ատորաբար է, որ սիրելներ Հիսուս այստեղ այնպես է, որ գկատարե իր զատիկը բաղարճակերած տոնը։ Այս անսեմ եմ վերջացնեմ առաջին համարը, հրյաներուն կով սիրելներ, որովհետև զատիկը Նիսան 14-ին է, եւ հրյաներուն կով օրը գսկսեր գեսոնե մեջ, ժամը 6-ին հրյաներուն կով նոր օր գաշվեր, այսինքն արդու եւ որ զատիկը գտոնեին, Եսօրը մեկ ժամը 6-ին արդեն ինչ կնար, բաղարճակերած տոնը կնար, որ 7 օր կդեպեր։ Ադրամ առ բաղարճակերած տոնը եւ զատիկը որպես մեկ անուն կներկայանան այսօր, եղավ։ Եվ որ զատիկը կսվի նաեւ բաղարճակերած տոնը կասկծվի մեջը։ Շատ բացնենք երկրորդ համար։ Ավակ կանաներն ու օրենքի ուսուցիչները սկսան Հիսուսը ծած կապար սպանելու հնար մտրել, քանի ժողովուրդեն գվախտային։ Դեսեք սիրելներ, իսկ ավակ չորեքշաբթի է, Հիսուս դաճար չիջավ, Երուսաղեմ դաճար չիջավ, Հիսուս ծիտենյած լերան վրա իր աշակերտներուն հետ նստած, կխոսեր ինչի մասին, աշխարհի վաղճանի մասին։ Մյուս կողմը, Երուսաղեմի դաճարի կովի սենյակը, հրեա քահանաները, ավակ ուսուցիչները, հավաքված էին ծածուկ, նենքապար, ժողովներելու, եւ այդ ժողովի նյութը ինչ էր, Հիսուսը ծերպակալել եւ սպանել։ Դեսեք սիրելներ, սրբությունը լերան վրա, իսկ դաճարին քով, իրենք որ գոչված էին Աստուծո խոսքը տարածելու, իրենք որ գոչված էին սիրելներ քահանայություն անելու, իրենք գորոշեն ինչ Աստուծո զավգին սպանությունը, եւ այս էլ սիրելիներ մարգարեություն է, եթե գարտանք Սամոս երկուն, Սամոս երկուի մեջ նայցեք ինչ կսեր, առաջին երեք համարները, ազգերը աբստամբեր են, ժողովուրդները թավաճանության ծրագիր կմշակեն, աշխարհի թագավորները կպատրաստվին եւ իշխանները կմիապանին դիրոջ եւ անոր օձիալին դեմ, գսեն, գտրենք անոնց շղտաները, մեր վրայեն թոտապենք անոնց դուձը։ Աշխարհի մեծերը սիրելիները ահավասի հավաքված են եւ գսեն որ Աստուծո եւ անոր օձիալին, ով է օձիալը, Քրիստոս,
Ուրեմն անոր օցյալի դեմ գդրենք անոր շղթաները։ Մեկը այսօր այն նույնը չէ։ Աշխարհի այս բոլոր մեծերը ինչ են սիրելին։ Աշխարհի մեծերու գլխավոր բանը, որ Աստուծո իշխանությունը գդրեն մարդոց վրա է։ Եվ նայեցեք ովքեր են անոր։ Դարձյալ դիտարտամ, աբակ քահանաներ։ Մենք գիտենք Աստվածաշունչը, եւ որ գսերդենք ամեն անգամ, Հիսուսի գլխավոր թշնամիները ովքեր կներկայանային։ Պարիսեցները։ Այստեղ պարիսեցները մասին չսվի, այլ կսվի աբակ քահանաներու մասին։ Ինչու՞։ Որովհետեւ քաղաքական ուժը աբակ քահանաներու ցերկի մեջն էր, ոչ թե պարիսեցները։ Պարիսեցները իրենք աղանդի մեջ էին։ Բայց ուժը, որ գրնային մարդ դատաբարդել, գրնային ռոմեական կառավարիչի կողմ երկան եւ անորդեմ դատաբարդություն պահանջել, քահանաներն էին։ Եվ օրենքի ուսուցիչները։ Իսկ ինչու օրենքի ուսուցիչները, որտեղ օրենքի ուսուցիչները օրենքը շատ լավ գիտեին սիրելը, գուզեին Հիսուսի վրա սխալ մգտնել։ Սխալ մգտան։ Ոչ։ Ինչ է գլխավոր պատճառ ուրեմն այս ադերության։ Ինչու համար քահանաները ադեցին Հիսուսը։ Մեկ նախատաս, մեկ բարովսեմ, նա խանց։ Նա խանց։ Որտեղ Հիսուսի ժողովրդականությունը գշատնա, օրևոր։ Մարդիկ այլևս Հիսուսի հետ դեմ երթային։ Մարդիկ այլևս զիրեն նկարի չէին արել։ Հիսուս անոնց դեմքեն ինչը պատրաստել։ Թիմակը։ Եվ Հիսուս ինչ տված մարդոց ասացել։ Զգուշացեք։ Զգուշացեք այս կրոնավորները։ Եվ ադոր համար իրենց մեջ նախանց արդնցացել։ Իրենք փոխանակ ձունկի գալու։ Փոխանակ զղջային իրենց ծրացին։ Իրենք նախանցով լեցվեցան։ Եվ նախանցը սիրելիներ քիչ առաջ կսեին, որ մարդու կհասնեն մինչև իսկ ոչակորցության, ոչակորցություն կատարելու։ Եվ պաստորեն այսօր այն մարդիկը, որ նախանց են, ոչակորցություն կնեն, բայց գիտեն, գիտնան, ոչակորցությունը պայմանը չի նշանակել մարդը սպանել տանակով կամ զեկով, այլ ոչակորցությունը այն ինչ է, լեզուով սպանել։ Նախանց մարդինը սիրելներ 24 ժամ 24 ժամ հերացայներու վրա է։ Նախանց մարդիկը 24 ժամ դուրեկուն են։ Նախանց մարդոց վերանները երբեք չեն պատվիր։ Նախանց մարդիկը ամեն դեղ գսրբարդեն, գսրախոսեն, գպամպասեն, կանիցեն, ամեն ինչ կնեն, որպեսի դիմացին կյանքը կանթեն։ Եվ գրոնավորներու մեջ եթե նախանցը մտնեն, շատ ավելի վատ է։ Շատ ավելի վատ է։ Ասեմ սիրելիներ, որ մարդը երբ որ մեռնի, քանի մը վարդյամեր չի մեջի նախանցը կմեռնի։ Այդքան շատ զորավոր է։ Եթե մի դարձնեք իրական է, մարդ չի գիտեր, բայց ես այդպես կավադամ։ Որտեղ եթե մեկումը նախանցը այդքան վատ է, իր մեռնելը մեջ չեր կշարնակվի այդ նախանցը։ Ես միշտ հետևյալ առած ասած եմ, նախանցը բուդե իր անձը։ Նախանցը թունավոր մարդ է։ Կարևոր չէ ինչ հակած ես դուրս է։ Կարևոր չէ որ այս քահանաները սիրելիներ, քահանայական սկեստեր հակած էին։ Կարևոր չէ որ իրենք բադարակ կնեին, ոչխարգը մորտեին։ Կարևոր չէ իրենք իրենց գլխուն ձայնը, մինչև ոգին ձայնը թույնով ու նախանցով լեցված էին։ Որո՞ւ անդեմ։ Աստուծո որդին անդեմ։ Ինչու՞, որովհետև Աստուծո որդին լույս է։ Սիրելի քույրեր եղբայրներ, ով որ լույս է, միշտ ող ակնկալե, որ այս կյանքի մեջ նախանցողներ մի ունենա։ Մի ասեք, որ մենք քրիստոնյա ենք, դեր Աստված ինչու նախանցողներ ունի, ու պիտի ունենանք անպայմանորեն։ Եվ որ տիրոջ հանդեպ այդպես վարվեցան, մեր հանդեպ պիտի վարվի։ Մեր լույսը ուրիշին նեղություն պիտի դա։ Որ մը կարոզիչ մը սիրելներ ջեպ ջերմակ հակած, ջեպ ջերմակ, կարոզ գխոսի, հանկարծ մեկը գկրկրվի, գկրկրվի, գնեղանա, գնեղանա, գպարգանա, մեն անգամ են դեղին գվասեն ու կա կարոզիչին ծերկերով կարոզիչին վրա գզարնե և գպախի, կարոզիչին հակուստեր ամբող սեմ սեմ դնա։ Մարդուն եդև են գվասեն, գպրներ իրեն, գսեն ինչու այդ պես լին։ Գսեն իր ջերմությունը, իր սպիտակությունը, ինձ ինևություն կուտակ։ Այո սիրելիներ, մեկումը լույսը, գրնա ուրիշիմը, նախանցի պատճառ դառնա։ Եվ ահավասիկ այստեղ գրոնավորներու նախանցը Քրիստոսի անդեմ։ Դեսեք որքան ամոթալի
եւ գերձավոր հոգի ունեին այս կրոնական հրյա ղեկավարները։ Անոնք թեև կպատրաստվեին դոնելու փաղարճակերած տոնը, ինչ էր փաղարճակերածը։ Առանց ծխմորի, այսին առանց մեղքի դոն դոնել։ Անի կպատրաստվեին դոնելու, մինչեր իրենք ինչ չրին։ Ամենամեծ մեղքը գործեցին։ Իբրև թե փաղարճակերած տոն կդոնեն, բայց իրադարձության մեջ Աստուծո որդին սպանեցին։ Ճիշտ կնմանի այսօրվա քրիստոնյաներուն, որ ես բակի մեջ եմ, շատ կներեք, չեմ գնալու դեմ, բայց այդ բակ ըսվածով մարդոց դուները կքանդեն։ Ինչի բակն է ադիգա, ինչի՞ս բակն է։ Բակը արդյոք շուտելու մեջն է միայն, թե ոչ լեզվին մեջ, սրբության մեջ, մեղքը տրպատելու մեջ մեր սրտեր։ Ադրաման միշտ ասեմ, եթե նույնիսկ մեր բոլոր քրիստոնեական բարդականությունները կատարենք, բարեբաշտական բարդականությունները, մենք կգտնանք նման իր առավելագույնը գեղձավոր փարիսեցին, բայց ոչ ավելի։ Երբ որ սիրելին էր փարիսեցիական ծևով գաբրինք, բայց գետանք ուրիշին գվրասենք, երբ որ այստեղը Աստուծո խոսքը գրասենք, եւ եկավ եկեղեցիան դուրս ելած ադերը տակավին իրար գվրասենք, եւ իրար գծացնենք, իրար հոգի գվրասենք, անիկա փարիսեցիություն է, գեղձավորություն է։ Քրիստոնեական կյանքը իսկական ապրում է։ Քրիստոնեական կյանքը այն է, որ երբ որ մեղումը քրկես, մեղումը երբ որ փաթվիս, ամբողջ սերդ, հոգի, ջիգերը, կյանքը, սրբությունը դիրը դաս, եւ ոչ թե բղծությամբ, հոգիովդ ադես եւ մարմինովդ փաթվիս։ Ուտայի ամբույրը մի դեսնենք սիրելները։ Այսօր շատ մարդիկ կան, որ գարբուն են, բայց այդ ամբույրը ուտայի ամբույր է։ Ինչու՞ դեռ կսպասեին, բայց քանի որ կուզեին սպանել ավագ քահանաներ, ինչու՞ կսպասեին, նորեն կարդանք սրտեր, ավագ քահանաներ ու օրենքի ուսուցիչները սկսան Հիսուսը ծածկաբար սպանելու հնար պնդրել, փորձած էին խոսքով ինացնել, չհաջողեցավ, փորձած էին ամեն ձևով իր վրա մեղադրանք բերել, որ օրենքի խախտող է, չհաջողեցավ, հիմա ծածուկ երբով կծրակեին պամանել, հնար պնդրել, եւ կսեն քանի ժողովուրդ են կվախտային։ Ժողովուրդը կվախտային այս փարիսեցիներին, ինչու՞ կվախտային, որովհետև ժողովուրդը որու կողմն է։ Հիսուսի կողմն է։ Ժողովուրդը արդարության կողմն է։ Ժողովուրդը լույսի հետևել է, զարավ է հոգի։ Մանավանդ որ սիրելին է, ասեմ, որ զատվա դոնին արիտով, ինչպես կիչ աչկսեի, 12 տարեկանի մեր բոլոր հրյաները արուդղակը պետք է անպայման օրեն թիմեին երտային Երուսաղեմ, երևակայեցին, որ զատվա դոնեն արդեն երկու օր առաջ է, տասնյակ հազարավոր ուխտավորներ կային, եւ գլխավորաբար այդ ուխտավորներ կային Գալիլեայի եւ Հրյաստանի եւ Գալիլեայի Բերիայի մարդիկը Հիսուսի շատ լավ ճանչնային, Հիսուսի հետ էին։ Երուսաղեմի մարդիկն էին, որ շատ Հիսուսը չէին ճանչնա, եւ Երուսաղեմի մարդիկն էին սիրելին, որ բալադի մեջ պիտի գային եւ Հիսուսի համար պիտի բորային խաչը անեն։ Ադրամար հրյաները, հրյա գրոնավորները գվախտային, որ այս ժողովուրդը գրնար իրենց դեմ էլ է, գրնար ապստամբին։ Ուրիշ մամլալ գասակայք, նայցեք այս ամպետք հրյա հեկավարները ժողովուրդեն գվախտային, բայց Աստուծո մեջ էին վախտան։ Ժողովուրդին գվախտային, որ իրենց անունը վարչիչն է, ժողովուրդին գվախտային, որ անկար ժողովուրդ իրենց դեմ չել է, բայց Աստուծո որդին չէին վախտա։ Ճիշտ այսօրվան ղեկավարներն են, ճիշտ այսօրվան աշխարհի և գրոնավոր շատ ղեկավարներն են, որոնք Աստուծո մեջ չեն վախտա, բայց ժողովուրդին հաշիվ դնեն։ Ինչու՞, որ հանկարծ իրենց կա չգործընծնեն, հանկարծ իրենց դիրքը չգործընծնեն, իսկ հրյա ղեկավարներու բարակային ուրիշ հաշիվը կա, ինչ։ Հռոմեական դիրաբերության տակ է, եւ միշտ հրյաները զատկվա դոնին արիտով որու կսպասեին, որու կարուստը կսպասեին, Մեսիային։ Եվ Մեսիային կարուստին ժամանակ սիրելին է, միշտ մարդիկ ելած էին, որ ասած էին, որ ես եմ Քրիստոսը, հավատված էին շուրջ իր, մարդիկ շուրջ հավատված էին, եւ ըմբոստացած էին Հռոմեի գայսության դեմ, եւ հռոմեացիները չարտած էին սիրել։ Ուրեմն հիմա կվախտայեմ, որ հանկարծ աղմուկ ելեր, որ Հիսուս ինքն էր Մեսիան,
եւ հանդարտ ռոմեացիները կային եւ ամենուն չարտեին գվախտային որ իրենց դիրքերը գործունեին այս են իրենց վախը իրենց շահը իրենց դիրքը իրենց աթորը չգործունեն եւ այս է լսել եւ որ Հիսուս սիրելին էր Երուսաղեմ եկավ դաջար ի՞նչ էր դաջարը մաքրեց ահաբնեվը ջաններու սեղանները լումայապողներու սեղանները դուրս դուրս մորաց Հիսուս Եվ ինչ հայտարարեց իմ դունս աղոտքի դուն պիտի կոչվի Եվ այդ ժամանակ ձեզի բացատրացել էին որ դաջարի մեջը այդ շուկա անողները որ գային որու իշխանության տակ կգտնվեին Կահանայաբեդին Կայապային Այսինքն սիրելիներ Հիսուս այդ օրերու հրյաներու կաթողիկոսին պոպին Կահանայաբեդին շահերուն տվավ Tun oves vor im shairus kapatnas. Oves tun. Եվ ատոր համար ժողովը սիրելին է, հրյաներու ժողովը գայապայի գլխավորությամբ եղավ. Ուզեցին Հիսուսը մեջտեղը վերցնել, որովհետև շահ շահին զարդվեցավ. Այսօր ճշմարտաբար շատ եկեղեցիներու մեջ, որոնց մեջ նաև մեր եկեղեցիներու մեջ շատ Ամեն ուրեք, վաճառականություն է որ գա, ոչ թե Հիսուսը, բինգոն է որ գա, ոչ թե Հիսուսը, եթե դժվարտաբար սիրելիներ, այս բանն է որ Հիսուսի սիրտը գծածն է բոլորին, Հիսուսի սիրտը, վաճառականություն, եւ ոչ թե հոգի բռնություն, միայն թող ասնի որ այս ինչ օրը, օ, բազմամարդ ժողովուրդ եկա, Տոնական օրերուն մեր եկեղեցիները վստի կուկան, բայց օրերուն եկեղեցիները բարավ թատար։ Աստուծ մե բախտանք սիրելիներ, Աստուծ մե բախտանք, Աստուծ մե է ոչ թե մարդոցն է։ Ով որ Աստուծ մե կբախտա, ով որ Աստուծո դիմաց ձունգի կուկա, անիկա գրնան ճակատապարծ բոլորին դիմաց կանգնի, որովհետև գաղտնողը ինչը լա, այլ Աստված կգաղտնեցնե իրեն։ Քսաներորդ գլխու երրորդ համարը Շատ ուզիչ, շատ ծնցից նախատասությամբ կսկսի այստեղ ու գաս ավետարանը, չկսե, աբա Սատանան մտավ Իսկարիոտացի կոչված ութային մեջ, որ 12 աշակերտներեն մեկն էր։ Սատանան սիրելիներ հաճախ թիրախ կդարձնե ավետացյալները։ Ասեմ ձեզի, այն որ Աստուծո մոտ է, Ավելի ենթակա է սատանայի հարձակումներում, քան թե ամոր Աստուծո մե հերու է, որովհետև ամոր Աստուծո մե հերու է, որու կպատկանի արդեն, սատանային, սա սատանան մեջ չունի իրեն երկարուն շատ փորձելու, սատանան կփորձի անոնց, որոնք կամ Աստուծո մոտ են, և կամ ամեն ճանկը տապեն, որ Աստուծո ճանկում մեջ ընդանան և Աստուծո մոտի գնան։ Երբ որ հավատքի կյանքի մեջ ընդանանք սիրելիներ, գիտած եղեք, որ Սատանան ավելի պիտի փորձեցես, ավելի եւ ավելի։ Ատոր համար պատրաստ ենա։ Ատոր համար ինչ ասա Բոսարակյալ Եփեսացիներուն նամակի 6-րդ գլխում մեջ, 10-րդ համար, ձեր վրա ինչ արեք Սուրբ Հոգին ըսպարազինությունը։ Ըսպարազինությունը պետք է զինված ենան։ Սատանան պիտի փորձե ամենուն եւ մանավանդ Սատանան պիտի փորձես սիրելիներ Աստուծո ամենը մոտի կեղողներում։ Եվ Սատանան ահավասիկ դեսան որ փորձեց հրյան ղեկավարները, որովհետև այսօր Սատանան եթե գրնա առաջնորդներ, կաթողիկոսներ, բաբեր, քերաբայծարներ, բատվելիներ, ադոնց փորձեր, ադոնց հարվածեր, քաղուտներն ամոչ կգամտե, ժողովուրդներն ամոչ կգամտե, ապա ինքը բզդիկներով շատ չսպավի, մեծերով ավելի կսպավի։ Մեծերուն շուրջ ավելի կտարնա Սատանան կամ փոքրերուն։ Եվ ահավասիկ սիրելիներ իմ Սատանան, ասեմ, Սատանան ամենուն գրնա փորձե։ Հետևյալը, Սատանան գրնա փորձե, Սատանան գրնա նեղել մարդուն, և կամ գրնա Սատանան մտնել մարդու մեջ։ Հիշեցեք, Սատանան փորձեց քանի անգամ Պետրոս Առաքյալինա, Առաքյալնա, չէ՞։ Հիսուս ինչ ասա Պետրոսի, պիտի տեսնենք 22-րդ գլխում մեջ, եւ որ ավելի ամքին ասնիկ, դարձյալ, նույն Ղուկասին 22-րդ գլխում 31-րդ համարի մեջ, Հիսուս Պետրոսին ասել. Սիմոն, Սիմոն,
Ահա սատանան ուզեց ձեզ ծորենի պես մաղի անցնել, սյուսակի անցնել, փոշիրել ձեզ սատանան ուզեց, բայց ես աղոթեցի քեզի համար։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք ամենքս սատանայի աստեցության տակ գրնանք ինալ, ես սատանան գրնա մեզ ծորենի պես մաղի անցնել, փոշիացնել, բայց փառք Աստուծո, որ Հիսուս աղոթել է մեզի համար։ Հալելույա։ Հիսուս մեզ փրկած է սիրելին այն, որպես սատանան մեզ չնացնել։ Բայց հիմա հարց։ Պետրոսը այդ աստեցությունը սկաց այո սիրելին։ Երբ օրնալ Հիսուս Պետրոսին ինչ ասա, «Եդիս կնա սատանան»։ Որդե դու լսա, Աստուծո ուզածի չես խորիր այդ սատանային ուզածին։ Բայց նայցիք, սատանան շատ փորձեց Պետրոսի, եւ Պետրոսը իսկապես երեք անգամ ուրացավ Հիսուսը, բայց չգրծավ սատանան մեջը մտնել։ Այստեղ ինչ կսե հուդային համար, սատանան մտավ Իսկարիոտացի կոչված հուդային մեջ։ Ինչու սատանան գրծավ հուդային մեջ մտնել։ Որովհետև հուդան ինք սատանային դեղ տվավ սրդին մեջ։ Հուդան սիրելին է, հիմա պիտի սիրտեմ, պիտի բացատրեմ ավելի, հուդան սիրելին է, ինքը տրամասեր է։ Սատանան ինչ կնե, գլրտես է մարդու, գտայի որ ինչ կսիրես, ո, դու խումար կսիրես, ես կու մեջը դադիկ ավելի կզարկացնեմ, ո, դու բորնգիլ կսիրես, շնությունը կսիրես, ես ադիկ մեջը դավելի կզարկացնեմ, ո, դու խմել կսիրես, ես ադիկ ավելի կզարկացնեմ մեջը, ո, դու դրակ կսիրես, ո, ես ասմանները շատ կսիրեմ, ես մեջը կզարկացնեմ։ Ես սատանան գլրտեսե, սատանան մեգական ինչ գործանել, գլրտեսե նախ, եւ վերջը, եւ որ դուր կփանաս մեջը կմտնե։ Սիրելի քույրեր, եղբայրներ, հիմա վախով եթե արցնեք, որ արդյոք մեջը սատանակա, եթե ամենը դարձնեք, ձեր մեջ սատանակա, մեկ բան, ասեմ, մեգական ոչ միս եք, գեցե, գեցե, հերու հերու, կշ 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 կշ, դու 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 դու, ադանք բաներ աչաստեր սիրելներ, ուզածի չակ կշկշ անրնես, դուտուլի անրնես սատրան միտ մտել եք մտել, բայց ասեն ինչ մեզ սատրանը մտել։ Սատրան սիրելին է, մարդու մեջ կմտնե, եվ որ մարդ իր դիմաց պուր պանա։ Մարդու սիրտը լավ լսեցեք, մարդու սիրտը միայն ներսեն պրնիչ ունի, պրնակ ունի, որ դուր կպանա։ Մարդու սիրտը դուրսեն պրնակ չունի, որ ներսեն պանա, դուրսեն պանա ներս մտել։ Եցեք, հիշեցեք, Հիսուս հայկությունով անու գլխու, երոտ գլխու 20-րդ համարի մեջ ինչ կսել, ահա ես գանգնած եմ դուրին դիմաց և դուրը կզարնեմ, ով որ իմ դիմացս դուրը բանա, ես ներս մի մտնեմ, նույնպես սիրելին է, ուրեմն սատանան դուրը կզարնեմ, գանք Հիսուսին դիմաց մի դիպանաս, գանք սատանային դիմաց մի դիպանաս, բայց բանալուն գործը, գործողությունը որու է, մեզի է, մենք է որ կբանան։ Եթե մենք սատանան դիմաց դուր բանանք, սատանան մեր մեջ կմտնա։ Եթե մենք Հիսուսի դիմաց բանանք, Հիսուս մեր մեջ կմտնա։ Դժվախտը բարսեմ, սիրելներ, որ այսօր ամենք սալ հուտայի անուն լսեն, դե անշուշ կզզվին։ Այսօր մենք իր զավակին անուն հուտա գտնե։ Ոչ, հուտայի անունը խորհրդանիշ է մեղքի անորենության, չարության։ Բայց դժվախտաբար ամեն մարդ իր սրդի մեջ հուտան ունի, հուտան ունի, որպեսի մեծերուն դեղը աչքի մտնե, երբ որ մարդու մեջ նկարությունը մտնե, հաճախ բախության մեջ եղած են և մեր կյանքի մեջ ալգան, մարդիկ նկարության պատճարով, քաջություն չունենալու պատճարով, հավատքի դողունություն չունենալու պատճարով, իրենց եղբայրներուն անդեմ հուտայություն ըրացել, իրենց ընտանիքներուն անդեմ հուտայություն ըրացել։ Մատնությունը ամենեն վատ վիճակն է, գիտեք ինչու սիրելին է, որովհետև մատնությունը թշնամին չէ որ գնե, այլ դու հարազատդ, դու ներսդ, դու ընտանիքդ, դու բարեկամդ, անի որ քեզ կհարվածեն, դուրս են եկած քարը, հերույեն զարնված քարը սիրելին է, մինչև հասնի, մինչև քեզի հասնի ու դպնա, հազիր թե ծալցնե, բայց քեզ մոտիկետ եկած ծավը մեծ վեր կպանա։ Եվ Զաքարիա մարգարենը ասաց էր սիրելներ, որ պիտի մատնեն Հիսուսին։ Սամոսի մեջ ասված է սիրելներ, որ
Հիսուսի աշակերտները մեկը իրեն մի դիմատներ եւ այդպես ալ մտածավ դժբախտաբար Սատանան ուտայի մեջ մտավ որտեղ ուտան դուր բացավ իր դիմացը Ըսկուշնան սիրելի արազատներ Ըսկուշնան որ մենք ալ դուր չբանանք իր դիմաց Ըսկուշնան որ չսերմանենք չարություն մեր սրտի մեջ Ըսկուշնան որտեղ Սատանան գլրտեսե եւ մեր քվում գտնի այդ փորձակը Չորրորդ համար ուրեմն ասիգա գնաց, այսինքն բուտան գնաց եւ խոսեցավ ավակ քահանաներուն, օրենքիուսուցիչներուն եւ դաճարի բահակավետներուն հետ, որպես Հիսուսը անոնց անցնե։ Հիսուս սիրելիներ գտնվեր ցիտենիացներ ամրա իր աշակերտներուն հետ դժվարուցե աշխարհի վաղճանի մասին։ Ուտան Հիսուսի խումբի մեջ ինչ գործ ուներ, ինչ է Աշխաբայ, կանցաբայ, կամ արգելքովն է, անոնք որոնք նվիրատություն ուտային, կանցը ուտային կովն է, իր կովն է, որ դրամը գավատվեր, եթե աղկատներում նվիրատություն մի լար ինքն էր, որ ուտար, Հիսուսի արդողությամբ, եւ նաեւ իրենց ճաշին համար ինքն էր, որ ելևմուտքի նախարարն էր, բայց իր ընկերները գսեն, Հովհանես Ավետարանը ինչ գսե, որ ուտան ինչ է, քող է, ինչ որ կանցնակի մեջ կմտնեն, ադեյդը կողնա։ Ուրեմն, երբ որ Հիսուս իր աշակերտներով լերան վրա նստած կխոսեր, ուտան իրենց մեզ զատվեցավ։ Աշակերտները չկասկածեցան իրենց ընկերոջ վրա։ Ինչու՞, որտեղ միշտ ուտան գերտար, կնումներն են ու, կնումներ նվիրատություններն են ու, հետևաբար ինքը հեռացավ իրենց մեզ, գնաց։ Սիրելիներ, այն որ կհեռանա Հիսուսի խումբը, Անիկա անպայմանորեն սատանայի գործանման, բզկման պատճառ դառնա։ Նայեցեք, կենդանական աշխարհի մուվիները եւ որնայի կանալները, գտեսնեք օրինակ եղնիկները խումբով են։ Հանկարծ գտեսնեք, որ վակրմը կամ առյուծը կմած կմած մեկության կմոտենա։ Գմասե, որու կբռնե, կբռնե անոր, որ խումբեն կպաշտպանի։ Այն որ խումբին հետ է, չի նկարվում։ Նույնպես էլ Սատանան է սիրել, այն որ Հիսուսին հետ է, չի նկարվում, բայց այն որ Հիսուսը ընկերանա, կբռնե։ Եվ նայեցեք սիրելիներ, ուտան լսած էր դերևս, որ քահանաները ժողովրած էին։ Եվ ժողովրած էին, որ Հիսուսը կբռնե։ Ինքը գնաց համաձայնեցավ, երբ սկսեց, գնաց, ապա ասիկա գնաց եւ խոսեցավ ավակ քահանաներուն, օրենքի ուսուցիչներուն եւ դաճարի բահակավետներուն։ Դաճարը սիրելիներ, ոչ ռոմիացի, այսինքն հրեա բահակներ ունեն, որ ներս են եւ դուրս են դաճարի խաղաղությունը, խաղաղության գսկեին։ Ուրեմն գնաց անոնց խոսեցավ, որպես Հիսուս անոնց անցնե։ Ասավ, ես ցեզի կանցնեմ Հիսուսը։ Եթե Մատթեոսի ավելարը 26-րդ գլուխը գտնանք, գտեսնենք, որ այնտեղ գսե ուտան։ Ինչ կուտակ ինձի, եթե Հիսուսը ծերծեր կմատնեմ։ Ինչ կուտակ ինձի։ Ուրեմն ուտանի գլխավոր նպատակ ինչ էր սիրելիներ։ Տրամշային։ Իր դերը ծախեց, որ տրամշային։ Այս տրամը որքան սարսափելի է։ Իսկապես դարձյալ մեր հայրերը խելացի երբով տրամ փարը սիրելներ, եթե հակառակին գտնանք ինչն է։ Մարդ։ Մարդ եւ տրամ։ Եթե տրամը քու իշխանը դառնա, եթե տրամը քու ակավորը դառնա, ամբողջ յանքը կգրկատվի։ Դժվարաբար ամենք սակիրենք, որ մարդիկ տրամի պատճառով իրենց բաբան արձախած են, մաման արձախած են, եղբայրներն արձախել են, քույրն արձախել են, կինն սավակն արձախել են։ Դժվարաբար տրամը շատ փորձիչ է։ Եվ նայեցեք, ուտան սիրելիներ, Հիսուս օրը ուտայի խտրություն չտրավ։ Օրը խտրություն չտրավ ուտայի։ Եթե որ Հիսուսի աշակերտները գրեց, որ երդան կարոզեն, ուտան չգնա չկարոզեց ավետարանը։ Այո, կարոզեց։ Ուտան հրաշներ չտրավ, այո օրավ։ Ուտան մարդոց մեջ է սատանատուր չանեց, այո անեց։ Բայց իր մեջ ու սատանան մտա, որովհետև տրամասեր էր, ակահ էր, քող էր։ Ասի ինչ ծույց կունա, ծույց կունա, որ սիրելներ, նույնիսկ այն մարդիկը, որոնք հավաքի կյանքի մեջ կապվին, նույնիսկ այն մարդիկը, որոնք եկեղեցվո մեջ կծառայեն, նույնիսկ այն մարդիկը, որոնք ապաշխարած կգոչվին,
Անոնք նույնիս կրնան կայտադիր, անոնք կրնան նույնիս Հիսուս են հերանալ և ինալ մեղի մեջ։ Հիսուս սիրելիներ չէ գիներ, որ ուտան իրեն մինի մատներ։ Հիսուս, որ ամբողջ դիեզերկը գիներ, չէ գիներ, որ ուտան մինի մատներ, արդյուն։ Գիներ, գիներ, ուրգե գիներ, որ գիներ։ Ոչ, շաշեն առաջ, շատ առաջ։ Եվ որ օրինակը կարդամ Հովանու 6-րդ գլուխը սիրելիներ, եւ Հիսուսի աշակերտը, Հիսուս կխոսի իր մարմինին եւ արյունին մասին, վերջ իր աշակերտները շատեր կկայտանին եւ կծկեն դերանալ։ Հիսուս մյուս աշակերտներին կսեր, դու կար կսեր, ուզեք երանալ։ Պետրոսը կսեր, ոչ, դեր կսեր, որում պիտի երդամ, հավիրական կյամ տվող խոսքերը միայն տուն ունիս։ Եվ Հիսուս կսեր, Հովանու ավետարան 6-րդ գլուխ, 70-71 համարներ, նայցեք կսեր, չէ որ ես ձեզ 12 կտնդրեցի, այդ ձեզ մեկը սատանայ է։ Հիսուս ըսկիզբեն կսեր արդեն, ձեզ մեկը սատանայ է, և որու համար կսեր, ու դա այդ ուրգե գիտեն, դա չէ սուր գիտեն, 71-րդ համարը կպացատրե Հովանես ավետարանիջ։ Հիսուս գագնարգե Սիմոնի որդի Հուտա Իսկարիոտացին, որ պիտի մատներ զինք, և անիկա 12 աշակերտները մեկին։ Դա կամին սիրելին է, 13-րդ գլխում մեջ Հովանում, և որ Հիսուս Քրիստոս իր աշակերտներում ոտքերը գլվա, և դարձյալ Պետրոս դեմ կգնա, որ ոտքերը լվա, վերջ Հիսուս կսեց, եթե ոտքերը լվա, չլվա, չես կնար հետ սարկայություն մտնել, և Պետրոս կսեց, ոչ մենց, ոտքերս լվա, այ գլուխս ես երկերս, Հիսուս կսեց, ամո լվացված է, մաքուր գնա, հետևաբար միան ոտքերը լվալ պետք է, դուք մաքուր եք, բայց ոչ բոլորդ։ Եվ նշարունակե ավետարանիչը Հովանես կսե, քանի Հիսուս գիներ, թե ով պիտի մատներ զինք, ահա թե ինչու ասա, դուք մաքուր եք, բայց ոչ բոլորդ։ Հիսուս գիներ, լավ եթե գիներ, ինչու Հիսուս 12 աշակերտները մեկը ընտրեց, այս պատասխանը մենք չենք դերսի, բայց մենք բան գիներ, գավադամ, որ Հիսուս հակառակ որ գիներ, որ Հուդան պիտի մատներ զինք, Հիսուս ընտրեց, որպեսի իրեն թարցիալ արիտա, ապաշխարելու արիտա, Հուդան, որովհետև իր անձնական կամքով, ազատ կամքով է, որ Հիսուսը մատնեց, ազատ կամքով, այո, ճիշտ է սիրելիներ, որ Աստուծո ծրագիրը իրագործվեցավ, բայց իր ազատ կամքով այդ մեղքը առավ, և այդ օրավարով, որ Հիսուս ինչ ասավ, երանի անոր, որ ծնած չլա, որովհետև սատանային գործակից եղավ։ Մարդիկ ակրնան սիրելներ ճիշտ այդպես են։ Հիմա մեկը գրնարցներ, բայց ինչու մատեց Հիսուսի, ինչու։ Ասի ձեզ ինձ սիրելներ տրամ կար որոգել, տրամ ուզեր արգել։ Ավետարանները, բոլոր ավետարանները այդ մասին կխոսին։ Բայց մեկնաբանները ոմանք ասե, որ Հուդան ինքը կպատկաներ սիրելիներ հեղափոխական, հրյա հեղափոխական, քաղաքական հեղափոխական խումբիմը, և գարգնտալեր, որ Հիսուս ինքն էր Մեսիան, ապոր համար հետևած էր Հիսուսին, բայց եվ որ գնեցնե, որ այլևս Հիսուս մահվան մասին կխոսի, կսե, որ այլևս ուրիշ չկա Հիսուսը, ապոր համար գերտա գմատնե Հիսուսը, որպեսի հուսահատած Հիսուսը գերտա գմատնե, իսկ ուրիշն է մեկնաբաներ կսե, որ Հուդան իրականության մեջ մատնեց Հիսուսը, որպեսի Հիսուսին մեջը արտընցնե այն ոգին, որ հատիտում Մեսիան ես ինքսինքդ փաստե, այդ խոսքով օգնեց Հուդան Հիսուսի, որ Հիսուս ինքսինքը Մեսիա հայտարարել, բայց Հիսուս չհայտարարեց Մեսիան։ Իսկ գնոստիկները հին աղատ մնեին, որ նյութին մարմին չէին ավտար, գսե, որ Հիսուս ինք Հուդային ասավ, որ դուն գնա ինձ իմ մատնե, որովհետև իմ հոգիս այս մարմնից բանդի մեջն է, գուզե հոգիս ազատվի։ Եվ ադոր համար է, որ այս գնոստիկները ավետարանը կրացեն, Հիսուս է վերջ 7-րդ տարուն, որ կկոչվի Հուդայի ավետարան։ Եվ աղանդավորները ասեն, «Ահա, դեսեք, բահաց, ավետարան ունի, դուք Հուդայի ավետարան ինչու՞ չեք գործածել ադիկա»։ Ադիկա Հուդան չեք եղած։ Մենք գիտենք, որ Հուդան ինչ եղավ, Հուդան ինձիկ սպանեց։ Լավ, հաջորդ համարը սիրելիներ, ավելի չեր կարեմ այս մասին։ 5-րդ համար, «Անոնք շատ ուրախացան և խոստացան դրամ տալ իրեն, և որ Հուդան գնացսա, որ ես կմատնեմ Հիսուսը ձեզի»։ Պարիսեցների ավականաները, պարիսեցները ամենքը ինչ եղավ, շատ ուրախացան։ Ինչպես այսօր մեկը բամասերը ասել, «Երկինք են ինգարդուն»։ Իրենց հասկացողությամբ Հուդան երկինք են ինգարդ։
Նաձեքսներ հրյաները չեն ուզեր դոնական օրերուն լավ Հիսուսի բռնվելը եւ սպանվելը ինչու որտեղ գվախտային ուզեն որ դոները անցնի վերջի Հիսուսը դեսներ առանցին բռնել եւ առանց շողովության իմացնելու սպանել բայց հիմա ամբողջ իրենց ծրագիրը խանգարվեցավ ինչու որտեղ Հիսուսի աշակերտները մենք եկավ եկավ իրենց սա ես ցեզի գսեմ առանցին որ գտնվի Հիսուսը ուրախացան սո հրյաները սիրելներ Հրյա ղեկավարները որ գուզեին Զադիգի դոնեն վերջ սպանվել Հիսուսը բայց Աստուծո կանքն է որ երբս Հիսուս սպանվել Զադիգի օրը եւ Աբասի գուտան եկավ սա ես ցեզի գսեմ առանցին որ գտնվել Հիսուսը բայց ինչ գուտան ինձի դրամ գիշեք սիրելներ Լազարոսի քույրը Մարիամը երբ որ եկավ Հիսուսի ոտքերում վրա յուղ տապեց Ուտանի չրավ, դժգոհեցավ, ասավ ինչու՞ մար այսքան սուղ յուղը տապեն, 3000 ոսկի գծախին։ 3000 ոսկի, գրեթե 1 դարմա ծախսեր։ Եվ գսի Ավետարանի չդարձյալ Հովանես, որ Ուտան այսպես գսեր, ոչ թե ահկանդելու մասին մտածելով, այլ որովհետև ուզել ապտի կողնար։ Հիսուսի համար քանի վճարեց սիրելներ, փարիսեցիներ, քանի վճարեց համակարգը։ 30, ինչու 30? 30 սիրելներ, որովհետև 5 դակարանի մեջ 30 ազատը շատ հետաքրքրական է։ Երից կրկի 21-րդ կրկին 32-րդ համարը կարտացել։ Քերիներուն ըստուկներուն արյունի քինն է։ Եթե որ անցյալի ըստուկ մը քերի մը հաղախին մը պիտի ծախեին 30 ոսկի գծախեին։ Սո Ուտան Հիսուսը ծախեց 30 ազատի, այսինքն ըստուկի քինով ծախեց։ Եվ ասեմ սիրելներ 30 ոսկի մեծ բամը չերն է անցյալին համես աշխատողը աշխատավարձը օրականը մեկ ոսկի է սո 30 ոսկի իրականության մեջ ինչ է մեկ ամսվա ամսական հուտա աշան գինով ծախեց իր դերը բարձրապես դրամ ունենալու համար ինչպես որ այսօր սիրելներ մարդիկ իրենց օրնակ թանկագին փամը եթե ունի ցերկի մեջը դրա կորցացելու համար գետա դիա Դրանքի քինով գծախի կարևոր չէ միայն իր քինը հանել։ Հուտա այսքան բղծություն ունի։ Դերը ծախեց սիրելիներ ըստուգի քինով, ծարայի քինով։ Եվ այդ օրը մարը որ գսե ուրախացա։ Աշանի եղա։ Եվ վերջի դեպք որ Հուտան ինքը այդ քինը չվայրեց, այդ քինը գնաց Հիսուսի խաչելու դերը վերջի չրա։ Նետեց դաջանի մեջ, սա ես ամեղ մեկը խաչեցի։ Բայց գնաց ինքսին կարեց։ Եվ այդ դրամը ոչ թե արիա դրամ էր, բրուդի հող կնեցին եւ կերեսմանոցի վերածվեցան։ Վերջին համարը սիրելներ ուտա համացայնեցավ եւ հարմար արիթ մը կփնտրեր, որպես Հիսուսը մատնի անոնց ժողովուրդեն ծածուկ։ Ուրեմն եւ որը սիմվոլ եւ որ ուտա ասավ, ինձի քանի գուտակ, ինչ գուտակ։ Հրյաները, հրյա ղեկավարները կանաները ասին, մենք քեզի 30 արծաթ գուտակ։ Ծարայի դրամ ուտան։ Գսե ուտան համացայնեցավ։ Դեսեք սիրելներ մարդու ըստորությունը Աստուծո նկատմամբ։ Դեսեք որքան մարդը ըստոր է Աստուծո նկատմամբ։ Համացայնեցավ իր դերը ծախել դրամի համար։ Այսօր մարդիկ կան ինչպես քիչ աչք ասեն որ իրենց ընտանիքը կծախեն դրամի համար։ Համացայնեցավ Հայց հարմար արիթիմը կպնդրեն, հարմար արիթիմը կպնդրեն, կպնդրեն ուտան շատ լավ գիներ որ Հիսուս ուր գերտար, ուր գմնար, առանցիներ կամ առանցին չէ, բայց հարմար արիթիմը կպնդրեն, որպես Հիսուսը մատնե անոնց, ժողովուրդեն ծածու, որպես ժողովուրդը չիմանար, եւ այդ օր համարը որ սիրելներ ինչ պիտի ներ ուտան վերջ պիտի դեսնեն, երբ պիտի կար, ծերեդ աչքով, ոչ, երբ գիշերապես, ինչու գիշեր, որտեղ մեղքեր երբ կործվի, մութ գիշերի աշխարհի ղեկավարները սիրելներ որ լույս աչքով ժողով գնեն աշխարհի խաղաղության համար անոնց յետին կգտնվին մութ ուժեր որոնք գիշերով ժողով գնեն մարդոց կյանքը կանգնելու համար եւ այսօր այդպես են մարդիկ այդպես են խավարը ավելի կսիրեն քան լույսը ինչպես կսեն Հովանես Ավետարանի 3-րդ գլուխ 19-21 համարներ մեջ մարդիկ խավարը ավելի կսիրեն քան թե լույսը Եվ ասեմ սիրելիներ, ուտա, եւ որ այս խաբար գործը հրավ,
Հիսուսի առաքելությունը ուզեց ասեցնել։ Ես կուզեմ առանց մախի այդանալ։ Ով որ Աստուծո զասպած կուրանա, ով որ Աստուծո ճամպան կուրանա, ով որ Աստուծո ճշմարտությունը կուրանա, հութամն է ինքը։ Եվ ով որ Աստուծո գործերը տարածող զավակներուն թիմաց արգել կգտնի, ով որ Աստուծո խոսքին հատրեցման պատճառ կդառնա, անիկա հութամն է, ով գուզե լա աշխարհական կամ լա կրոնական, և ոչ միայն հութամն է, անիկա քործագից է սատանայի, և ոչ միայն քործագից է սատանայի, այդպիսի անձերը, այդպիսի անձը ինքը սատանայ է, որովհետև Աստուծո խոսքը, երբ որ գուզեն մարդիկ գասեցնեն, հութային, քահանաներուն մեզ լաց կլան, և անոնց հետ իմ գաղնողը սատանան է։ Սատանան ինքն էլ ուզեց Հիսուսը սպանել, ինչու, որովհետև ինքն էլ գացկացեցան Հիսուսի ինքնության համար։ Հիշեցեք, մինչև խաչի վրա Հիսուս երբոր սատանան քահանաներուն մեջ էլ խոսեցուց իրեն և ասա, եթե դու Աստուծո որդին ես, խաչել մարի չի, որ համադամ կեսի։ Որովհետև սատանան սիրելիներ կիցավ, որ ինք բարդված է Հիսուսի մահվա, ինքը սկիզբը ամեն ինչ էր մինչև Հիսուսը ըսվանվի, սակայն երբ որ Հիսուսը ըսվանվեցավ, սատանան տեսավ, որ ինք բարդվեցավ։ Նույն մեզա այսօր, անոնք որոնք Աստծո խոսքի մեջն են, դոր լույսի մեջ կալեն սիրելեն։ Մեղքերելու պաղջի, պաղարճագերացը մեր հոգիի մեջ է լա, մեղքը մեզ մեր դրպատեն, տապեն, և Աստծո մոտենան, որքան Աստծո մոտենան, սատանան մեզ մեր պիտի պաղջի։ Եվ Պողոս Առաքյալի խոսքերով գավարդեմ, Պողոս Առաքյալը գսեց սիրելիներ, հերու պախեք անոնց մե այն մարդիկները, որովհետև այդպիսիները մեր տիրոջ Քրիստոսի չէ որ գծարային, այլ իրենց որովայնիներից փորին գծարային, քաղցր խոսքերով ու գեղց խոսամներով բարձամիտները խաբելով։ Եվ դարձյալ վերջին բանով գսե, բնա անհավատներուն լծրակից մի ելակ, ինչ կապ կրնա ունենալ արդարը անորենին հետ, կամ ինչ նույնության եզր կրնալալ լույսին ու խավարին միջև, ինչ համացայնություն կրնալալ Քրիստոսի և սատանայի միջև, կամ ինչ գործ ունի հավատացյալը անհավատին հետ։ Սրբությամբ ապրինք, սիրելիներ, սրբությամբ ապրինք, Քրիստոսի լույսով ապրինք, մեր սիրտերը Հիսուսի դիմաց սպանանք, սատանային դիմաց սպանենք, որպեսզի սատանան մեր մեջ չվտե։ Թող Քրիստոս իր արյունով ծածկե մեզ, թող Քրիստոս մեր ականջները բարասիրենե, որպեսի իր թագոցներուն ձայնը լսենք, և միայն չշվարին, այլ միայն Հիսուսին դիմաց մեր սիրտերը բանան, որովհետև սատանան գրնա լուսավոր հեշտակի գերբարանքով ներկայանալ, բայց ըսկուշ ելանք, դեր տիրոջ դիմաց բանան, որ Հիսուս բնակի իմ և բոլորի սրտերու մեջ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից։ Քոնարինք սիրելներ, և աղոտ բարսացնենք մեր հայրավետներում կրած շարականերեն, թարգմանած եմ, և որպես աղոտ այստեղ կրած եմ, կարտանք միասին։ Աղոտ մակուր խորուրդ խնդրել, անունքո, և որդվո, և օգույն սրբո ամեն։ Թուն որ հորը և Սուրբ Օգին էլ համախորուրդ ու բատկերովը առաջին մարդը ստեղծեցիր, այսօր մարդոց որդիները հավաքված գխորին Աստուծո որդի մահվան մատնել։ Սիրով արտաբերիտ աշակերտ ու հութան իրեն հանդեմ ցուցաբերած սերը ադելության փոխանակեց, կես կհանաներում մատնելով 30 արձակի փոխանել, ով բրգիչ, թու որ այս ամենը աստվածաբար ուգամովին հանցն արի մեղավորներու սաման, անջար խոնարությանը մեզ ալողորն է, ամման աստված, թու որ խորուրդներուն դերն ես, բանեմ ես վեճարին ապականած ձածուկ խորուրդը, գործենք ես մեր հայրենուն աստվածը, հավիդյանս հավիդենից, ամեն։ Oh,
Հանուն հոր և որդվոր և ուղույն սրվոր ամեն։ Աստված է դեպի։